Наша баня начинается с печки. Մեր բաղնիքը սկսվում է վառարանից, այն Ռուսաստանից ենք բերել, ինչպես և մնացած ամեն ինչը, որպեսզի իսկական ռուսական բանյա լինի։ Настоящей русской бани. Առաջին ռուսական շոգեբաղնիքը Դիլիջանում։ Զբարսկիներն այն հենց այդպես էլ անվանել են՝ Դիլիբանյա։ Ընտանիքով 1.5 տարի առաջ Ռուսաստանից Դիլիջան եկան։ Դեռ չգիտեին, որ երկար ժամանակով։ Այնտեղ սովորական մենեջեր էի, ասում է Լեոնիդը, իսկ այստեղ ամեն ինչ արմատապես փոխվեց։ Կանաչ քաղաքում էլ ծնվեց շոգեբաղնիք կառուցելու միտքը։ Վաճառեցին Ռուսաստանի իրենց տունը, ոչ մեծ հողամաս գնեցին այս գեղատեսիլ վայրում և գործն առաջ գնաց։ За 2 месяца мы 2 ամսում կառուցեցինք, երբ քո առջև նպատակ ես դնում, ամեն ինչ իրականանում է շատ արագ։ Այստեղ ամեն ինչ մեր ձեռքերով ենք արել, հոգի ենք դրել։ Ահա թե ինչու, ովքեր մեզ մոտ են գալիս, զգում են դա։ Շինանյութից մինչև շոգեավերներ և նույնիսկ կրակի վրա շիկացող քարեր, տարբեր բուսատեսակներ բերել են Ռուսաստանից։ Սա մի ամբողջ մշակույթ է, ասում է Լեոնիդը։ Моя гордость. Իմ հպարտությունը վառարանի այս քարերն են, երբ դրանց վրա ջուր ես լցնում, շոգեբաղնիքը հարստանում է թթվածնով, շնչելը ավելի հեշտ է դառնում։ Մենք օգտագործում ենք 5-ից 6 տեսակի՝ կաղնու, կեչու, սնձենու, թխկենու, գիհու շոգեհավելներ, ի լրումն այդ ամենի ցարական շոգեհարում, սառույցով, օգտագործում ենք նաև խոտաբույսեր։ Այստեղ, սակայն, ամեն ինչ չէ, որ ռուսական է, հավելում է տանտիրուհի Նաստյան։ Սննդակարգում արդեն հաստատուն տեղ ունեն հայկական խոտաբույսերով հարուստ թեյերի տեսականին՝ դիլիջանյան մեղրը։ Սովորել են նույնիսկ տոլմա պատրաստել։ Նաստյան Դիլիջանին սեր խոստովանելու առիթը բաց չի թողնում։ Այստեղ վատ եղանակ չկա, ձյուն լինի, թե անձրև, իսկ ամենից շատ նրան հիացրել են մարդիկ։ Очень доброжелательные люди. Շատ բարյացակամ են, շատ եմ սիրում հայերին, սրտաբաց են, բարի, միշտ պատրաստ են օգնելու, հիանալի հարևաններ են։ Այստեղ Դիլիջանում օդը մաքուր է, ջուրը հրաշալի։ Ռուսաստանում ես մաշկի հետ կապված խնդիր ունեի, որից ոչ մի կերպ չէի ազատվում, իսկ այստեղ ամեն ինչ անցել է։ Դիլիջանը սեր է, մեր սրտում է ընդմիշտ։ Այժմ ամուսինները իրենց որդու հետ փորձում են հայերեն սովորել, ավելի լավ ճանաչել Դիլիջանը իր բնությամբ, պատմամշակութային վայրերով, իսկ շոգեբաղնիքի հարևանությամբ կառուցում են իրենց նոր տունը։ Լիանա Խաչատուրյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։